Hedef afar, oşnesek mezibe afar der, mişt ari upari. Garodunik seravot nerun, yev manaman ser kasır hoşkerun. Yemem şoğumuz derzovi anabat neren yetkı. Havasik, hasav ir parutyan, şeker orvan, yev men kunetsank mer may hayrenikı, mer hokinerun meç. Yeraz yevo, mer hokinerun meç ihz yevo. Մեր գործունեությանը մեջ ճանկի վերածված այդ ազատության և անկախության գաղափարը ահավասիկ այսօր մարմինը սկեցավ և իրականություն դարձավ և աշխարհի մեջ ճանցված ենք այսևս իբրև սեփական պետություն այլոց։ Գաղթականի վիճակեն դեպի սեփական անկախ պետություն, ասիկա ողջունենք բոլորս և փոխվինք հոգիով, որ գարենանք այս նոր իրադրությունը, նոր գատությունը, որ մեր հայրերը երազեցին և չտեսան, բայց մենք կտեսնենք, բախտավորին, բախտավորին կալիք սերունդները։ Եվ ոչ որ դեր գորով դեր կտեսնենք, այլ գորով դեր մասնագից կդառնանք անոր ամրությանը, անոր զորությանը և անոր զարգացմանը։ Ուրիշները չէ որ մեր ազատությունը պիտի զարգացնեն, ուրիշները չէ որ հայրենիքը պիտի շինեն, մենք Հայաստանի, Արցախի և ամբողջ Սփյուռքի հայությունը մեկ սիրտ, մեկ հոգի, որ աշխարհը տեսնե, որ թշնամիի խաղը ծախողած է, այլևս խաղտով չխաղան մեզի հետ, մեզ բարակտելով, մենք այսօր սեփական դիմակիտ ունենք, ինչպես Ֆրանսան ունի իր ներբերտիչ, իր ապորդ, իր ծայն, միացյալ ասկերու մագի մեջ, մենք կալումին մեր։ Եվ այսօր ես ուրախ եմ, որ ինձի գնգերանա եկեղեցական իմ եղբայրերուս հետ միասին մեր Հայաստանի Հանրապետության հարկերի տեսպան։ Դու կսեք, եթե երբեք երջանկալի շատ և անմոռանալի ազգեն գաղափարը, ասկեր 6 տարիներ առաջ այստեղ կար Հայոց տեսպան գրնար կալ հետըց, Սովետներում տեսպանում են գծով գեղետեղ։ Եվ այսօր մի այդպեր խոսք ունին ձեզի փոխանցերիք, դուցի շատ պետի լսեք, ուրիշ տերեղ պետի լսեք, ընդիշ չէ, գծարծրնակ տերևս երկը, բայց մեկ բան, որ գուզեմ լսել հետևյալն է, եկեղեցին, եկեղեցին, բում եկեղեցին, ճշմարիտ եկեղեցին, ոչ այս շատն է, ոչ այս խորանն է, ոչ բարդն է, ոչ մարմարն է, ոչ պուրբարն է, ոչ ալխումը, ճողովուրդ է, հավատքը գենտանի մեր մեջ, այս է եկեղեցին, եկեղեցին հայկական, մեն մի քարին դակ կետնի, դեպի երգին բացրացող գախնի ճամփան ունի, ըսած է Պանաստեղ։ Մեր թշնամիները, մեր բոլոր ճամփաները փակեցի, կոցեցի, ջարդեցի, քանդեցի, բայց գախնի ճամփան չգրցանք։ Այդ գախնի ճամփան մեր ժողովրդի սիրտն է, հոգին է, որում մեջ են երբեր քրիստոնեական հավատքը և ասկային արժանավատության գիտակցությունը գենտանի են, այդ գախնի ճամփան մեզ միշտ դեպի հավերժություն դրա։ Մենք է, որ չպետք է գործընծնենք այդ ճամփան։ Եթե մենք գործընծնենք, գործընծված ենք։ Այդ գախնի ճամփան մեր այն առողջ գիտակցությունն է, որ մենք Քրիստոսի ուսուցումներում, ավետարանին, գաղափարներովը շարախած ենք մեր կյանքը և այսօր գիտենք շարախել մեր այսօր բան կյանքը։ Փորձությունը դուրսեն, այնքան վտանգավոր չէ, որքան փորձությունը ներսեն։ Ես հետևյալ պատկերը գործածեմ, ձարին գացնի հարված մտուք, ջուր մը կգտրես, բերդ մը կպանաս, բայց
Pekin der Gotsvi, Jurin der Nordjutla, Tajimeka Bort, Matne, Zari Abishimet, Zarachka. Meng, Hayer Saint, for Gernan, Mer Mahanel, yet a man can not be Havatken. The Stamin Portet Charge of Esa, Yevurish Ankam Sazen. Հայության համար սպանություն չկա, հայության համար գրնա մեկ տեսակ մահը լավ, ինքնա սպանություն։ Եվ ադիկա չենք հույլատրել, մենք տեսի, բայց ադիկա անելու համար աշխարի կյանքի, եկեղեցիեն հերու, հավատքեն հերու, մշակութեն հերու, հայրենիքեն հերու, կյանքը ինքնա սպանություն։ Եթե մենք կապած չլանք մեր այս սրսություններում, մեր հավատքին, մեր լեզվին, մեր դպրոցին, մեր մշակույթին, մեր հայրենիքին, այն ադեն գեր, ար և ուրախ, ինչ տարբերություն ունենք ասիացի են, կամ աֆրիկացի են, կամ ամերիկացի են, կամ ուրիշ կողմից։ Մի սուբոսկով չենք, հոգի ենք, հոգին գնիկն ունի վրա, տրոշն ունի վրա, հայություն, քրիստոնեական տրոշմով և ազգային ինքնության, իդանքիտեին, և իդանքիտեին մեջ նաև դինիտեին կաղափարումը, ազգակի գործես։ Եթե ադիկա գործունցուցին, անգի երկը շատ պան գործունցած կլանք, մենք կալ գործված կլանք աշխարի երես որ ձիկ ունին, որ դու չեք տեսներ, բայց կործիկս ձեզ գնգարել, գեղարիս մեջ, առառադիվ ես ձեզի գնայի, սուր պեջ միազնիք ընպետերեն ձեզի գնայի, մա ձեզ բոլորդ նգարած է, և ես երկմն էչ միազնի մեջ պիգնայիմ, բոմոնի եկեղեցին, հասանք դեցոն պիտի լա իմ եր քալես ետքը։ Անշուրտ ամեն գերակի չլար, ես ալկանց կնամ, բայց եթե եր կալես ետք այնպես պիլի լար, ինչպես կալես առաջ, ես իչու եկա։ Ուզեմ, որ բերանորոգում ալա, բերաշ խուժացում ալա, ձեր կյանքի մեջ բերածաղգում ալա, դեպի արժեքներ, այսպես գեր, հմե, հաջոյանցի, արկսատի, բդդի, ասոք միայն, լավ են, ոյ եմ եք ունտերս չէ, լավ գեր է, լավ ապեց է, բայց միան հոմինը, եգերեցի, տոտրով, աս, մշակում, ասոնք եմ որ ձեզ բիլի արջեցնեն, և հետ էլ ապար, թողիմ այս կալս, առաջին, հոպապետանամ այս էլությունս, թող խարնե շուրերը ավազանին, որպեսի ավազանին մեր գերջ պրմեն։ Եվ այդ իմ աստով ուստեմ ձեզի սել, որ մենք սկանչելի արիտն ունիք, այս օրեն, 1957-ն, մինչև 2001 թվականը, մենք պիտոնենք մեր եկեղեցվով հիմնատության 1700 ամյանը։ Աշխարհիս մեջ չկա ուրիշ եկեղեցի, չկա, որ կարենա 1700 առանյակ տոնեն, իպեր պետական ազգային եք։ Եթե Աստված դված է մեր հայրերուն հավատարմության շնորհի մեր այդ պատիվը, որ լանք աշխարի մեջ առաջին պետական քրիստոնյա ազգը, այսօր, երբ մեր հայրենիքը հրակտած է իր իսկական հայատիպ նգարակիրը, մենք կալ պետք է հիմնովին հոգեպես պայծարագեր միացնեք ձեր ծայները իրարում և երկեք ինձ հետ միասին հայրենք։ Որդյալ ձեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Երջախուրբ ու թողը սկսի, բայց շատ զորավոր մի երկեք, որ ժողովրդի ծայնը լսեն։